Բաքուն շահագրգռված է Թրամփի երթուղու շուրջ աշխատանքների արագացմամբ, որը պետք է ապահովի Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախիջևանի միջև անխոչհդոտ կապը։ ԱՄՆ պետքարտուղարի քաղաքական հարցերով տեղակալ Էլիսոն Հուքերի հետ հանդիպմանն այս մասին ասել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Նշվում է, որ կողմերն անդրադարձել են օգոստոսի 8-ին Վաշինգտոնում տեղի ունեցած հանդիպման ժամանակ ձեռք բերված պայմանավորվածություններին, ընդգծել տարածաշրջանային կայունության, էներգետիկ անվտանգության եւ տրանսպորտային միջանցքների ընդլայնման ոլորտում համագործակցության ամրապնդման կարեւորությունը։ Մինչ այս պետքարտուղարության պաշտոնյան Երևանում էր, որտեղ մի շարք հանդիպումներ է ունեցել։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Գնոմոն ապրանքանիշի ձեռքի թանկարժեք ժամացույց է նվեր ստացել քննչական կոմիտեի նախագահ Արթուր Պողոսյանից։ Պապիկյանի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով ներկայացրած նվերների հաշվառման ձևաթղթից տեղեկանում ենք, որ ստացած նվերի արժեքը գնահատվել է 185,000 դրամ։ Ըստ Արթուր Պողոսյանի հրամանի պաշտպանության նախարարը պարգևատրվել է քննչական կոմիտեի հետ սերտ եւ արդյունավետ համագործակցություն ապահովելու համար։ Հանրային ծառայության մասին օրենքի համաձայն պետությանը կամ համայնքին են հանձնվում պետական, պաշտոնական այցերի, միջոցառումների, ինչպես նաև աշխատանքային այցերի գործողումների շրջանակում տրվող նվերները, եթե դրանց արժեքը գերազանցում է 60,000 դրամը։ Բագրատ arczepiskopos Գալստանյանի հայցադիմումն ընդդեմ լրագրող Դավիթ Լևոնյանի եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության մերժվել է։ Հոգեվորականը դիմել էր դատարան, պնդելով, որ 2024 թվականի ապրիլին Դավիթ Լևոնյանի կողմից հրապարակված, ապա քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը պատկանող CVKM-ում հրապարակված տեսանյութում Դավիթ Լևոնյանն իրեն անվանել է KGB-ի գործակալ, մեղադրել Կրեմլից միլիարդավոր դոլարներ ստանալու, պատերազմ հրահրելու եւ այլ արարքների մեջ, որոնք արատավորել են իր բարի համբավը։ Դատարանը սակայն համարել է, որ KGB-ի գործակալ լինելու մասին Լևոնյանի հայտնածը հարցադրում է, այլ ոչ թե պնդում, իսկ մյուս մտքերը գնահատողական դատողություններ են։ Աբովյանի նախկին քաղաքապետ Կարապետ Գուլոյանը Աբովյան համայնքին կվերադարձնի Սևանի փողոցում գտնվող հողամասը գլխավոր դատախազությունը հուլիսի 2-ին դիմել է հակակոռուպցիոն դատարան, պահանջելով անվավեր ճանաչել Աբովյան համայնքի կողմից անցկացված աճուրդը եւ կիրառել դրա անհիմնության հետևանքները։ Նոյեմբերի 14-ի դատարանի որոշմամբ աճուրդը ճանաչվել է անվավեր, Աբովյան համայնքին վերադարձվելիք հողամասի շուկայական կադաստրային արժեքը շուրջ 1,452,000 դրամ է։ Նշենք, որ Կարապետ Գուլոյանը Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի փեսան է։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը կանոնավոր կապի մեջ է իրանական կողմի հետ Իսլամական Հանրապետությունում տեսչական ստուգումները լրիվ ծավալով վերսկսելու նպատակով, հայտնել է կազմակերպության ղեկավար Ռաֆայել Գրոսին։ Նա նշել է, որ մակատայի տեսուչները կրկին Իրանում են եւ արդեն ստուգումներ են անցկացրել հունիսյան հարձակումներից չտուժած օբյեկտներում։ Ամբողջական ծավալով տեսչական ստուգումների վերսկսման համար, սակայն Իրանի կողմից ավելի մեծ աջակցություն է պահանջվում, հավելել է Գրոսին։ Իրանի հյուսիս-արևելյան հատվածում գազի նոր հանքավայր է հայտնաբերվել, այն թույլ կտա այդ տարածքում օրական 3 միլիոն խորանարդ մետրով ավելացնել գազի մատակարարումը։ Հոկտեմբերին Իրանի նավթի նախարար Մոհսեն Պաքնեժադը հայտարարել էր, որ 283 միլիարդ խորանարդ մետր ծավալով գազի խոշոր հանքավայրեր են հայտնաբերվել Իրանի հարավային Ֆարս նահանգի Պազան հանքավայրի շրջանում։ Լեհաստանը որոշել է փակել Գդանսկում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսությունը, երկրի արտաքին գործերի նախարար Ռադոսլավ Սիկորսկին նշել է, որ հյուպատոսությունը բացելու Լեհաստանի համաձայնությունը հետ կկանչվի ի պատասխան երկաթուղում վերջերս տեղի ունեցած դիվերսիայի։ Մինչ այս հունիսին փակվել էր Կրակովում, 2024 թվականի նոյեմբերին Պոզնանում Ռուսաստանի հյուպատոսությունը։ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը հայտարարել է, որ նոյեմբերի 16-ին Վարշավա-Լյուբլին երկաթուղու հատվածներից մեկի պայթեցման համար պատասխանատու են Ուկրաինայի երկու քաղաքացիներ, որոնք գործել են ռուսական հետախուզական ծառայությունների հրահանգներով։